2014 թվականը թե հայության թե արհածարական աշխարի համար կհիշվի որպես բեկումնային տարի, ես կարծում եմ, քանի որ իհայտ եկան այնպիսի ցորձընթացներ, հատկապես հայաստանի թե 550 թարաֆում, որոնք երկար տասնամյակներ դեռևս պետք է իրենց զգացնել տան։ Թե հայաստանի համար, թե ամբողջ տարածաշրջանի եւ աշխարի համար։ Մենք գիտենք, թե որ ինչպես Հայաստանում խորացավ այն համակարքային ճգնաժամը, արտավոր շրջանի տرامվանությամբ զարգացող համակարքային ճգնաժամը, որի պատճառները բոլորին հայտնի են, դա թե ներքին քաղաքական ուրեմն մոնոպոլացումն է դաշտի, թե տնտեսության մոնոպոլացումն է եւ որպես հետեւանք իրավունքի եւ արդարության ոտնահարումն է, որպես հետեւանք համատարած կոռուպցիան է եւ բացասական ընտրասերումը։ Սա շարունակվեց ամբողջ տարվա ընթացքում։ Մենք տեսնում ենք, որ Սուրիկ Խաչատարյանը ռիսկան նորից վերանշանակվեց։ Այն դատավորությունները հայտարարակ, որոնք տեղի ունեն մանցալ տարի, ես նկատում եմ Վալոդիա Ավետիսյանի դատավորությունը, Շանթարությունյանի եւ ընկերների դատավորությունը, Վարդան Петроսյանի դատավորությունը, դատավարության, այդ ֆոնի վրա հանտից ազատվեց նույն Սուրիկ Խաչատարյանի որթին նշանակվեցին ապիկար նոր մարտիկ տարբեր պաշտոնների եւ դեսպաններ որպես եւ արդյունքում մենք ունենք այն խորացող ճգնաժամը, որը արտահայտվում է թե բնության անապատածման մեջ, թե սոցիալական բևեռացման խորացման, թե մշակույթի եւ կրթության եւ գիտության անկում, այս բոլորի արդյունքում շարունակվում է մարդատափության աստիճանի հասնող արտագաղթը Հայաստանում։ Սա մեր ամենաառաջի ծուսանիչն է ամենակարևոր ծուսանիչն է որով մենք կարող ենք գնահատել երկրի վիճակը մենք ոչ թե կործնում ենք ինքնիշխանությունը եւ պետություն այլ մենք մտենում ենք այն կարմիր գծին որից հետո հայությունը հայազրկվելու է իր հայրենիքում և մենք փաստորեն հայտնազերկվելու ենք որպես ժողովուրդ։ 2014 թվականին շարունակվեց մեր քաղաքական վերնախավի կամազրկումը, դիմազրկումը եւ նենգափոխումը մեր քաղաքական բոլոր կառույցների ներառյալ ազգային ժողովը։ Միայն այն փաստը, որ մեր ազգային ժողովը՝ հայտարարած քвартиարությամբ հաստատած Հայաստանի մտքը եվրոասիական տնտեսական միությունը խոսում է այն մասին, որ մեր ժողովուրդը զրկված է իր կամքա դժտորեն իշխاهر արտահայտելու հնարավորություն։ Բոլոր մնացած սերումները անիճելու են մեզ, որ մենք, որպես սերունդ, մեր պարտքը չկատարեցինք, չկարողացան գիտակցել, որ այսօր որևիցեւ լորջմիտ քաղաքացի պետք է պատրաստ լինի քաղաքացիական անհնազանդության։ Եվ 15 թվականը պետք է լինի եւ հատկապես հենց ապրիլի 24-ը լավագույն օ, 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 օրն է, որտեղ մենք պիտի բոլորով մեկ մարտուն նման <լնք> <լնք> Բարձրանանք եւ մեր քաղաքացական անդհնազանդությամբ ստիպենք որըսի ռեժիմը հեռանա, որտեւ միայն այդ ճանապարով համակարգից դուրս մենք կարող ենք ստեղծել նոր համակարգ եւ հիմնադրի խորհուրդը, որը ստեղծվեց 2015 թվականի հունվարի 10-ին իր վրա է վերցնում այն հավակնությունը, որ դառնա ժողովրդի կամքի դրսեւորն ու արտահայտողը։ Այս տարվա ընթացքում բնականաբար շարունակվելու է а այդ այդ մարմնի ամրապնդումը մարմինը պիտի սկսի իր լեգիտիմացման գործընթացը պայմանագրեր կնքելով անձառանց մեր քաղաքացիների հետ զուգահեռաբար մենք կոչ ենք անել ու ժողովրդին պատրաստվել լայնածավալ քաղաքացիական անհնազանդության առանց որի հնարավոր չի լինի ռեժիմի հեռացումը Հայաստանում